Մակեդոնիայի մայրաքաղաք Սկոպիայում անցած գիշեր տեղի ունեցած բախումների ընթացքում ոստիկանության 7 աշխատակիցներ տարբեր աստիճանի վնասվածքներ են ստացել, ձերբակալվել է 25 ցուցարար։ Ոստիկանությունը ստիպված է եղել ցուցարարների դեմ արցունքաբեր գազ կիրառել այն բանից հետո, երբ Հունաստանի հետ 3 կնքված համաձայնագրի ընդդիմախոսները հավաքվել են երկրի խորհրդարանի շենքի առջև։ Մակեդոնիայի և Հունաստանի արտգործնախարարների միջև 3 կնքված պայմանագրի համաձայն Մակեդոնիան այսուհետ կոչվելու է Հյուսիսային Մակեդոնիայի Հանրապետություն։ Փոխարեն Աթենքը խոստանում է վերջ տալ Մակեդոնիայի Եվրամիության և ՆԱՏՕ-ի անդամակցության շուրջ բանակցությունների արգելափակմանը։ Ճապոնիայում այսօր վաղ առավոտյան տեղի ունեցած երկրաշարժի հետևանքով զոհեր և վիրավորներ կան։ Երկրաշարժը տեղի է ունեցել երկրի խոշորագույն քաղաքներից մեկի՝ Օսակայի անմիջական հարևանությամբ։ Օսակայի հյուսիսային շրջաններում տեղի ունեցած երկրաշարժի հետևանքով 3 մարդ զոհվել է, 214-ը վիրավորվել։ Երկրաշարժի ուժգնությունը կազմել է ավելի քան 6 բալ, հայտարարել է Ճապոնիայի կառավարության ավագ քարտուղար Յոշիհիդե Սուգան։ Ճապոնիայի կառավարության տվյալներով Օսակայի մերձակայքում գտնվող միջուկային ատոմակայանները երկրաշարժի հետևանքով չեն տուժել։ Մյունխենի դատախազությունն այսօր հաստատել է գերմանական ամենահայտնի արդյունաբերական ձեռնարկություններից մեկի Audi ավտոմոբիլային կոնցերնի ղեկավար Ռուպերտ Շտադլերի ձերբակալության մասին լուրերը։ Շտադլերն այսօր կանգնել է դատարանի առջև, որը և որոշել է նրան ուղարկել քնչական մեկուսարան, նշել են Մյունխենի դատախազությանը մոտ կանգնած աղբյուրները, հավելելով, որ իրապահները նման ծայրահեղ միջոցի են դիմել, մտավախություն ունենալով, որ Շտադլերը կարող է ոչնչացնել իր դեմ հարուցված քրեական գործի ապացույցները։ Ըստ գերմանական լրատվամիջոցների Շտադլերը կասկածվում է խոշորած ավալ հարդախության մեջ, մամուլում շրջանառվող տեղեկությունների համաձայն Audi կոնցերնը տարիներ շարունակ կեղծել է իր արտադրած մեքենաների արտանետումներին վերաբերող տվյալները, մի քանի անգամ նվազեցնելով դրանց իրական ծավալները։ Կորեական թերակղզու երկու պետությունները, Հարավային Կորեան և Կորեայի Ժողովրդադեմոկրատական Հանրապետությունը օգոստոսին Ինդոնեզիայում կայանալիք ասիական խաղերին մի շարք մարզաձևերում կմասնակցեն մեկ միասնական թիմով։ Կորեական երկու պետությունների ներկայացուցիչները նման համաձայնության են եկել այսօր կայացած բանակցությունների ընթացքում։ Հարավային և Հյուսիսային Կորեաները պայմանավորվեցին, որ 2018 թվականի ասիական խաղերի բացման և փակման արարողությունների ընթացքում հանդես կգան մեկ դրոշի և օր ներքի ներքո, մի շարք դեպքերում նաև միասնական թիմեր կձևավորվեն, հայտարարել է Հարավային Կորեայի պատվիրակության ղեկավար Յոն Չոն Ռյուլը։